Anna. Ureir? Ofisum. Ha? Անակասես ինչ ավել։ Չէ, ոչ մի բան։ Ուղակի զանգում էի օֆիս, չէիր պատասխանում։ Հա, անջան, որովհետև հնարավորա դուրս էի եկի, արդեն դրա մասին չէի պատասխանում։ Զանգում էի բյուջեյնի, չէիր պատասխանում։ Հա, անջան, դե ճանապարհին գալուց ուղակի տեսա, որ օֆիս է մոռացել, դրա մասին չէի պատասխանում։ Իսկ հենց նոր որ զանգեցի, մի քին պատասխանեց։ Ո՞վ էր։ Չէ, չէ, կռիվ չեմ անում, ուղղակի ուզում եմ իմանալ։